Ah! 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 Ինչ գործ ունես անձնագիրը քեզ մոտ? Անձնագիրը տալիս ես ինձ ու ես գնում եմ ստեղից։ Եթե այսօր ինստիտուտի սվարցը 200,000 դրամը չմուծեմ, ինձ տանել են բանը։ Եվ ինչպես մեր ժողովուրդն է սիրում ասել Մուշեղ ջան, ինչ անում ենք, մեր երեխեքի համար ենք անում։ Իսկ կարող ես վիտրինայի կոնյակները ծախենք տանես վարձը տաս։ Ուրեմն հենց հիմա ինձ ասում ես թե անձնագիրը սիրա։ Vay muşo! Durun! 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 Yasem sen geliyor! Durun! Durun! Çaskat sen, sazına gire sarkele gındak çelot sek, kalın. Merci felo! Dariner, dariner, kısahe Kımernen yerazneri bul Full House, 2-7 ora, Jamak San Mekin, Armenia TV yeterim.